Ներմուծում եւ արտահանում իրականացնողներին եւ Հայաստանի սահմանը հատող քաղաքացիներին քաղաքակիրթ ծառայություն մատուցելն առաջնահերթություն է։ Ամենաբարձր մակարդակով խնդիրը դրված վերհանել կրկնվող գործընթացները պետական սահմանի անցման կետերում եւ արտաքին տնտեսական գործունեության սպասարկման կենտրոններում։ Այդ նպատակով այսօր պետական եկամուտների կոմիտեում տեղի է ունեցել վարչապետի որոշմամբ ձևավորված փորձագիտական խմբի առաջին հանդիպումը։ 11 գերատեսչությունների եւ համաշխարհային բանկի ներկայացուցիչներից բաղկացած խումբը ղեկավարում է պեկնախագահ Ռուստամ Բադասյանը։ Նա կարևորել է գերատեսչությունների համագործակցությունը մշակելու անցակետերում եւ ԱՏԳ կենտրոններում աշխատանքների կազմակերպման լավագույն ձևաչափը։ Պետք է հաշվի առնենք մեր երկրի առանձնահատկությունները, ԵԱՏՄ-ին մեր հանդհամակցությունը, եւ մենք հենց այդ հանգամանքները հաշվի առնելով որոշեցինք, որ լավ կլինի ունենանք բոլոր բիզնես պրոցեսների նկարագրությունը շատ մանրամասն, որի հիման վրա այս աշխատանքային խմբով կկայացնենք որոշում և վարչապետի աշխատակազմին կներկայացնենք հետանոնային մոդելները։ Պեկնախագահը շեշտել է, որ էտալոնային մոդելը ստեղծվելու է համաշխարհային բանկի փորձագետների հետ համատեղ աշխատանքի արդյունքում։ Յուրաքանչյուր գերատեսչություն նախ գույքագրելու է թույլատվական փաստաթղթերի տրամադրման իր գործընթացները, քննարկվելու է կրկնվող գործառույթների օպտիմալացման հնարավորությունը։ Սկզբից վերանայվելու են բոլորիս այդ թվում նաև ՊԵԿ-ի բիզնես գործընթացները, փոփոխվելու են բիզնես գործընթացները, ըստ դրական կարգավորումներ են իրականացվելու, որից հետո արդեն հերթով եւ անցակետերի աշխատանքն ենք բարեփոխելու եւ ԱՏԳ կենտրոնների աշխատանքն ենք բարեփոխելու, ավելին ասեմ, մենք նաև ներկայացնելու ենք ցուցանիշներ, թե սահմանազատման եւ մաքսաձերծման գործընթացը այսօր ինչքան է տևում, տարբեր գերատեսչությունների ներգրավվածությունը ինչքան հավելար ժամանակ է ավելացնում եւ ուղենուշային ցուցանիշներ ենք տնելու։ Այս ամենն արվում է, որպիսի ներմուծման եւ արտահանման գործընթացները տնտեսվարողի համար լինեն հարմարավետ եւ արագ։ Փորձագիտական խմբի հանդիպմանը որոշվել է ՍՀՄ ժամկետում ավարտել յուրաքանչյուր գերատեսչության մասով տվյալների լրացումը եւ ներկայացնել համաշխարհային բանկի փորձագետներին, որոնք կմշակեն սահմանային անցակետերում եւ ԱՏԳ կենտրոններում գործընթացների կազմակերպման էտալոնային երկու մոդել։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։